Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Քաղաքական ուժեր, մենք գտնում ենք, որ այս կարգավան ավելի քան բարենամասնական վիճակը, ես առաջում եմ հայտնելու այն մասին, որ թեև Եվրամիության կառույցները տարիներ շարունակ հայտարարել են, որ արևելյան գյուղատնտեսությունը ընդլայնման գործիք չէ, այդուհանդերձ արևելյան գյուղատնտեսության 3% անցած տարի ստացել են թեփոջի վարկավիճակ։ Հետևաբար արևելյան գյուղատնտեսության տարածաշրջանը գյուղատնտեսներ նաև Հայաստանը տեղի ունենում ընդլայնման գործիքից։ Եվ սա հենց այն պատերն է Հայաստանի համար միանալու գործընթացից, որովհետև չանհանգստանում, որ Հայաստանի կարագայում այս գործընթացը ավարտից հետո կձեռնարկվի մեն այլ առանձին ընդլայնման գործընթաց Եվրամիության կառույցների կողմից։ Բացի դրանից կարևոր է, որ մենք հաշվի առնենք այն զարգացումները, որ պետք է ունենան նաև Վրաստանում։ Ես մեծ հույս ունեմ, որ վրացիորդը հստակորեն մոտական հարցումների ժամանակ իր այսպես կայուն ժողովրդավարական ուղուց չի շեղվի, և այս գործընթացը Եվրամիության համակցելու մեկ իարկի վերաբերել այս գործընթացը նաև աջակցում են դիտարկում մեր հրած գործընկերներին։ Ասեմ նաև, որ Եվրամիության ինտեգրման վերաբերյալ քննարկումները այս ձևաչափով նոր չեն, դրանք սկսվել են 2022 թվականից ի վեր, և այս գործընթացի մեկ իարկը այդ ուղղությամբ աշխատանքների միայն մեկ բաղադրիչն է, կամ այլ բաղադրիչներ, որոնց մասին խնդրածս կխոսենք, կարծում եմ, որ սրանով մենք պետք է փորձենք տալ մեկ իարկը ԵՄ-ի անդամակցության գործընթացի, և իրապես բազմիցս տարբեր միջազգային շփումների ժամանակ, երբ մենք մեր եվրոպական գործընկերներին հարցնում ենք, թե արդյոք որը կլինի ձեր արձագանքը, եթե Հայաստանը դիմի Եվրամիության անդամակցության համար, պատասխանը լինում է սիրելի դիտին, բայց այն պայմանների համար առաջին հերթին պետք է դիմի։ Մենք կարծում ենք, շատ երկար չի լինի, եթե ժողովուրդը իր վճռական խոսքը չասի անկապակցությամբ, և այդ վճռական խոսքի բարձրաձայնմանն է ուղղված մեր այս նախաձեռնությունը։ Շնորհակալ եմ։